Norites pakamare. Չլինելու մի անգամ նենց պահի զանգի, որ պապան հետս լինի. Պատասխանեմ, թե չէ. Սրանից հետո ես էլ չեմ խոսելու. Ինչքան ուզում ես զանգի. Քեզ նման հեռախոսը դնելու եմ ականջիս ու շնչեմ. Բարև, Մարիա. Բարև. Ova? İnşin öğret çek olsun. Xosek. Maryam. Ha yesem Maryam'na. Du oves. Anjat et. Anınız gitti. Uremin sıxal çer zangel. Bayz ova. İnչի չի խոսում հետս, եթե ճանաչում է ինձ։ Չեմ հասկանում։ Մամա։ Ջան, արևս։ Այդում հետ էիր խոսում հեռախոսով։ Դավիթի։ Չէիր կարող Դավիթի հետ հյուրասենյակում խոսեիր։ Դե այնպիսի բան էի խոսում, որ չէի ուզում դու լսեիր։ Մամա, կարող է դու ու Դավիթը մեզանից գաղտնիքներ ունեք։ Չէ, արևս, չունենք։ Բա ինչի չես ուզում, որ ես լսեմ։ Որովհետև տհաճ կլիներ քեզ համար դա լսելը։ Բան չեմ հասկանում։ Վայ, Անի, երկու վարկյան ուշ գայր էլի, երկու վարկյան։ Մամա, ինչի մասին էիք խոսում դու ու Դավիթը։ Թինայի մասին, Անի։ Լավ էլի, ինչի ասեցիր, մամա։ Չի ուզում Թինայի մասին լսել, հազիվ մոռացել էի։ Դե դրա համար էլ եկել էի միջանց, միջանցքից էի խոսում, որ չլսեիր։ Ուֆ, թե ինչի եք ոստեղ։ Որովհետև անհամբեր ես, մի րոպե միտեղ հնարավոր չի դունես, դես անընդհատ պիտի շարժման մեջ լինես ու ամեն ինչ պիտի իմանաս։ Լավ, մամ, արի նստենք ու TV-ով մի հատ հետաքրքիր բան նայենք։ TV չի, Անի ջան, հեռուստացույց։ Բայց դու ու Մարիամն ինձ լավ մայրու աղջիկ կլինեիք։ Արի հա, արի գնանք նստենք հեռուստացույցին։ Ես եւ Մարիամը մայր ու աղջիկ Երանիչեր։ Մամ, գալիս եմ այ անհամբեր։ Չընդունվեցիր աշխատանքի, որ այսպես շուտ եկար։ Ես ինչ ես անում։ Բա ինձ ասել էիր, որ էլ չես խմում։ Սա առաջին դեպքն է այս երեք ամսվա մեջ։ Արդեն ուզում եմ գնամ։ Տղա ջան, ես ճիշտ եմ ասում։ Ու մի քանի ամիս առաջ էլ եմ ճիշտ ասել, սա առաջին դեպքն է։ Իմ տեղը որ լինեիր, կհավատայիր։ Չէ, չէի հավատա։ Կշրջվեի ու կգնայի ու չէի վերադառնա։ Հիմա ինչ ես արել։ Նոր ոչինչ։ Հին արածներից լրիվ բավարարա, որ մոռանաս ու հեռանաս։ Ես փորձում եմ մոռանալ արածներդ, ոչ թե քեզ։ Իսկ դու ամեն անգամ ստիպում ես հիշեմ անցյալը։ Մի զայրացի տղես։ Չարժի, որ ջղերդ քայքայես ինձ վրա։ Ինչ ես նորից սկսել խմել։
Արդեն ասացի 3 ամսվա մեջ առաջին դեպքն է։ Առաջին? Այսինքն շարունակելու ես խմել։ Չգիտեմ։ Ինչ է կատարվում այդ դեպքում։ Ինչ ես նորից սկսել խմել։ Դավիթ, մի քանի ամիս առաջ դու խնդրում էիր, որ քեզ հանգիստ թողնեմ, քեզ ու Մարիամին։ Հիմա կատարում եմ խնդրանքդ, ես հանգիստ եմ թողնում, կարող ես հեռանալ։ Գնա տղես։ Այսինքն չես ուզում բացատրել, թե ինչու է Զիբիլը նորից հայտնվել սեղանիդ։ Այս Զիբիլը իմ տեղն է։ Գոնե իմ ներկայությամբ մի արա այս Ինչ։ Ինչ ես նայում։ Հիաստափվիր, հա։ Հիաստափվիր։ Ինչ ես մնացել, գնա։ Հիմա ես ուզում եմ, որ դու հիաստափվես ու գնաս։ Վերկաց, վերկաց ու գնա։ Գնա, մի մնա։ Վերկաց։ Ինձ հանգիստ դու գնա։ Աննա։ Արման։ Հա, կյանքս։ Ես եմ, ոնց ես։ Արման, դու Աննային ես զանգել։ Հա, գիտեմ։ Աննայիս եմ զանգել։ Ոչ թե Աննայիդ, այլ ձեր գյուղի հարևանուհի Աննային։ Հեռախոսիդ մեջ անունը շփոթել ես, Արման, երևի ուրիշ Աննայի պետք է զանգեիր։ Իմ հեռախոսի մեջ ընդհանրապես մի հատ Աննա կա։ Ոնց որ իմ սրտի մեջ։ Խմած ես, Արման։ Ինչ խմած, հարբած եմ։ Ինչի ես զանգել։ Զանգել եմ, որ շատ կարևոր բան ասեմ քեզ, Աննա ջան։ Ո՞վ ինչ կարևոր բան պետք է ասես, ասա, լսում եմ։ Չէ, ես բանա, որ հեռախոսով սխալ կլինի ասել քեզ։ Մենք պետք է իրար տեսնենք, որ ասեմ քեզ, տենց ճիշտ կլինի, էլի։ Հերիք չէ, դիճակում զանգել ես, միատել ուզում ես, որ հանդիպենք։ Դու ընդհանրապես մտածում ես, ինչ ես խոսում, Արման, թե արդեն ունակ չես մտածելու։ Այ ես քո գրագետ ցավը տանեմ։ Արի հանդիպենք, էլի խնդրում եմ։ Ինձ քո օգնությունն է պետք։ Արմա, եթե օգնությունս իսկապես քեզ պետք է, ուրեմն վաղը կհանդիպենք, երբ սթափ կլինես։ Միջև վաղը չեմ ձգի, այսօր։ Այսինքն հենց հիմա, շատ վատ եմ, Աննա, գավաթա։ Չէ, Արման, բացառվում եմ։ Բարի գիշեր։ Աննա, ին վրա հեռախոս է սանջատում։ Ես ինչն եմ հետաքրքիր։ Այստեղ գալուց առաջ մի քիչ խմել էի, ու ամաչում էի այդ վիճակով մոտդ գայի։ Իսկ դու առանց ամաչելու դրել ես ու։ Հա, ինչ։ Ուզում եմ, որ հիաստափվես, ինչ ես ուզում։ Չեմ կարող հիաստափվել, որովհետև մայրս ես։ Որովհետև բացի քեզանից ու աղջիկներից ես էլ ես աշխարհում ոչ ոք չունեմ։ Ինչ չունես։ Բայնուսը չույն։ Կամուսնանաս, լավ ընտանիք կունենաս, կին երեխա, նորմալ կապրեք։ Խոսակցությունը մի փոխի։ Հասա ինչու ես սկսել խմել։ Անկեղծ պատասխանիր։ Հիվանդ եմ։ Ինչ հիվանդ։ Ծանր հիվանդ։ Չեմ կարող առանց խմիչքի։ Երեք ամիս կարողացել ես, ուրեմն հիմա էլ կկարողանաս։ Ուրիշ պատճառ կա, որ չես ուզում ինձ ասել։
Դավիթ ուրիշ պատճառ չկա, ինձ հանգիստ թող։ Այսինքն կա, եթե ուզում ես ասեմ, ես կախվածություն ունեմ, չեմ կարող առանց սրա։ Չես հասկանում, չեմ կարող ու վերջ։ Աննան ուրա։ Աննային ինչ ու հիշեցիր։ Էլ էստեղ չի ապրում։ Ապրում է, գործի է գնացել, ուշ կգա։ Որտեղ աշխատում։ Չգիտեմ։ Մի խափի։ Չեմ խափում։ Գնացել է, որ գործ գտնի, կարծեմ ինչ-որ տնտեսական խանութ, բայց որտեղ է չգիտեմ։ Դա ուրեմն կսպասեմ միջև տուն գա։ Աննային ինչի է սպասում։ Հարցեր ունեմ։ Ինչ հարցեր։ Այն նույն հարցերը, որ քեզ տալիս եմ, բայց պատասխան չեմ ստանում։ Պատասխանում եմ, տղա ջան, բոլոր հարցերիդ էլ պատասխանում եմ։ Ոչինչ, ես Աննայի տարբերակն եմ ուզում լսել։ Ուրեմն հարազատ մորդ չես հավատում ու օտարին ես ուզում լսես։ Հարազատ մայրս ինձ խաբում է, ճիշտը չի ասում։ Ինչ ես անում։ Վերացնում եմ ես զիբիլը, որ աչքիս չընկնի։ Աննան Դավիթին ամեն ինչ կպատմի։ Լավ, ոնց անեմ, որ թողնի գնա։ Առաքիչն է։ Ես կբացեմ։ Չէ, դու Մարիամ, ինքան չէր ես կբացեմ։ Մարիամ, Մարիամ, արի։ Ինչ է եղել, ով է եկել։ Առաքիչը, արի ստեղ նստի ու հերիքագիրտ կարդաս, մեղք ես։ Ինչ եք պատվիրել, հիմա կիմանաս։ Մարիամ ջան, դու ինչ պահպաղակ ես սիրում։ Նեկա, տարբերություն չկա։ Դու շոկոլադա ինչ է։ Չէ, մի քիչ շոկոլադ, մի քիչ էլ վանիլ։ Լավ, եղավ, հիմա կբերեմ։ Սիրում ես ես մուլտիկը։ Չէ, չեմ տեսել։ Դե բայ իհարկե, ամբողջ օրը գիրք ես կարդում, ոնց կարաս սենց բաներ նայես։ Չես հոգնում կարդալուց։ Դու խաղեր խաղալուց ու մուլտֆիլմ նայելուց հոգնում ես։ Չէ, ես էլ գիրք կարդալուց չեմ հոգնում, բայց էդ նորմալ չի։ Անի։ Մամա, կլինի դու չխառնվես ու թողես, որ ես ու քուրիկս հանգիստ խոսանք։ Դու հանգիստ չես խոսում։ Լավ էլ հանգիստ եմ խոսում։ Կներես, Մարիամ ջան, այսօր ես քո հետ շատ կոպիտ եմ խոսում, բայց դու մի նեղացի, հա։ Ընդհակառակը, Մարիամ ջան, նեղացի, որ էլ կոպիտ չխոսի։ Մամ ջան, դու արդեն մոռանում ես, թե ով է քո աղջիկը։ Չէ, ես հիմա երկուսիդ էլ հավասար եմ սիրում, եթե իհարկե դեմ չես։ Հավասար? Դու ինձ պետք ավելի շատ սիրես, քան թե Մարիամին։ Անի, չի կարելի էգոիստ լինել։ Դավիթն էլ ավելի շատ Մարիամին է սիրում, ոչ թե ինձ։ Մարիամն էլ է էգոիստ։ Դավիթը նման բան է ասել։ Չէ, հակառակը, պապան ասում է, որ երկուսից հավասար է սիրում։ Ու դու դրանից չես նեղվում, չէ։ Չէ։ Ու չես ասում, չէ՞, պապային, որ քեզ ավելի շատ սիրի։ Չէ, ես այդպիսի բան չեմ արել։ Ու չեմ է անի։ Լսում ես, Անի։ Չէ, մուլտիկ էի նայում։ Ինչ էի խոսում։ Խափում ա, լսելա։ Ինչ ես խափում, այ ավազակ։ Ինչ ես խափում։ Էլ ես խափելու, հա։ Խափելու ես։ Արի, արի, դու էլ ես ավազակը խոստանում ես, որ չես խաբելու, հա, խոստանում ես, ինչ ես խաբելու, խոստացի, որ էլ չես խաբելու, բայց խոստացի, խոստացի, որ էլ չես խաբելու, ահա, վերջ, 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 տես, խոստացավ ավազակը, որ էլ չի խաբելու, խոստացել ես, չէ, ավազակը ձեզ էլի խաբելա, Մարիա, ես ավազակը խաբելա էլի, ավազակ, խաբելու ես էլի մեզ, դե ասա, էլի ես խաբելու, Kapı ver, Eli. Eşe kapı, çek. Eşe kapı.
Վերջ, վերջ, վերջ։ Տեսա՞ք, ավազակը երկրորդ անգամ զղջաց։ Սրանից հետո երբ որ խափի, գիտենք, չէ՞ ինչ ենք անելու։ Ահա։ Վերջ, ավազակը զղջաց։ Վերջ։ Դե, այս սրանից հետո չխափես։ Լսեցի՞ր։ Դա։ Ես այս ընկերացակ։ Ահա։ Այսինքն դուք արդեն իմ դեմ եք, հա՞։ Հիմա մենք երեքով միասին ենք։ Զանգիլանն այնտեղ երբ է գալու։ Հազար անգամ ասացի, որ ուշ է գալու։ Ինչքան ուշ։ Շատ ուշ։ Դե համարը դու ես զանգել։ Աննան քեզ նոր բան չի ասելու։ Ինչ կա արդեն ասել եմ։ Համել երեխո մենակ ես թողել, վեր կաց ու գնա։ Մարիամը տանը մենակ չի։ Անահիտն ու Անին հետն են։ Բա Եվան չի խանդում, որ Անահիտն այդքան շատ է ձեր տանը լինում։ Աննայի համարը դու զանգեմ, մամ։ Բա ինչ ես Աննայից կպել ու պոկ չես գալիս։ Աննա, հա Աննա, այն աղջիկը գործ ունի։ Կամ որ զանգես, կարող է թողնի գործը կիսատ ու վազելով գա։ Այդպես է չասեցիր։ Եվան խանդում է Անահիտին։ Նրան էլ ոնց է խանդում։ Ճիշտ ես առիթ տվել ես։ Նրա համար առիթ պետք չի։ Անահիտի անունը լսում է Հերիկա։ Հարցիս կոնկրետ պատասխանիր, տղա ջան։ Առիթ տվել ես թե չէ։ Չէ։ Իսկ ինչու է խանդում։ Անին հաճախը մեր տունը գալիս ու գիշերում։ Անահիտն էլ առանց Անի չի կարողանում։ Ու երբեմն այդպես է լինում, որ մեր տանն է գիշերում։ Ոնց Անահիտը ձեր տանն է գիշերում։ Թող իր տանը գիշերը մնա։ Ցերեկն էլ, եթե շատ է ուզում, Անին տեսնի, հնարավոր չի։ Առավոտը երեխին դասի եմ տանում, իսկ ցերեկը դասերից տուն եմ բերում։ Անահիտին ու Անին շատ քիչ ժամանակ է մնում շփվելու։ Ես Անահիտին հասկանում եմ։ Բայց Եվային էլ եմ հասկանում։ Ով լիներ, որ չխանդեր։ Անահիտը լաց է լինում։ Խնդրում եմ, որ թույլ տամ Անի հետ մնա, թե ես էլ չեմ կարող արգելել։ Մարդ եմ դա հիմա։ Անահիտը որը մնում է։ Գիշերը որ տղա քնում։ Խառը։ Պատահում է, որ հյուրասենյակում է քնում, պատահում է, որ իմ ննջարանում։ Վայ։ Դու կրժվել ես այդ տղա։ Մամ, ես հյուրասենյակում եմ քնում, եթե ինքը ննջարանում է լինում։ Դա ոչինչի փոխում։ Ուրիշ կին է քնում քո ննջարանում, օտար կին։ Իսկ դու եւ այն մեղադրում ես, որ խանդում ես քեզ։ Ամեն ինչ ավելի բարդ է, մամ, քան դու մտածում ես։ Էլ մի արդարացի։ Բարդ է։ Բոլորդ էլ նույն վրցնի կտավներն եք։ Դավաճաններ։ Մամ, Զիբիլ։ Անամոթ։ Այս որտեղ եք, Եվա։ Հիվանդանոցում։ Բա ինչպես ենք հայտնվել այստեղ։ Աշխատանքից, որ եկա տուն, դու շատ գնաց էիր եղել։ Շտապօգնություն եմ կանչել, քեզ բերել ենք այստեղ։ Հա, հիշեցի։ Ահա որ ցավեր ունեի։ Փաստորեն նորից ուշագնաց եմ եղել, հա։ Մեկ օր էր սիրտը չդիմանալու։ Այ երբ որ ցավերը սկսելուն պես զանգահարեր ինձ, ուշագնաց չէիր լինի։ Ուզում էի զանգել։ Ազնիվ խոսք ուզում էի զանգել, Եվա ջան։ Չկարողացա։ Լավ, մամ, չեմ ուզում այդ թեմայի շուրջ այլևս վիճենք, որովհետև արդեն անիմաստ է։ Անիմաստ է։ Հա։ Ուրեմն վիճակս անհույս է, հա։
ընդհակառակը դու կարող ես հույս ունենալ, որ շուտով կքայլես։ Ես առած ճակերտների թե այնքան է շուպել նրանց նման նմանվել ես։ Ինչի՞։ Դե վատ վիճակում գտնվող մարդուն հեշտ ու հանգիստ ծաղրում ես, Եվա։ Ես քեզ ծաղրում եմ։ Ես ինձ թույլ կտամ քեզ ծաղրել, այն էլ այդ թեմայի շուրջ։ Բայց ինչու ես ասում, որ շուտով իբր թե քայլելու եմ։ Իբր թե չէ, դու շատ շուտով կկարողանաս քայլել, որովհետև քեզ վիրահատել են։ Այդ ինչպես վիրահատեցին, որ չիմացա։ Երջվիր Աստծո անունով, Եվա, երջվիր, որ ճիշտ ես ասում։ Երջվելու կարիք չկա, դու շուտով կկարողանաս քայլել, որովհետև բժիշկն ասաց, որ վիրահատությունը գերազանց է անցել։ Վայ Սոնյան, վայ Մամադյան, չեմ հավատում, չեմ հավատում, Եվա։ Եթե ինչ չես հավատում, առավոտյան բժիշկին կհարցնես։ Չէ, եթե այդքան անկեղծ ես ասում, ուրեմն հավատում եմ, Վայ Սոնյան, ուրախությունի չափը սահման չկա։ Բա վիրահատության գումարի հարցը ինչպես է լուծվելու, աղջիկս։ Այդ հարցն արդեն լուծված է։ Քաղցած չես, սիրտդ ինչ է ուզում, գնամ բերեմ։ Ինչպես է լուծված, Եվա։ Դավիթն է տվել։ Դավիթը… Իմ ու Անահիտի միջև ոչինչ չկա։ Տղա ջան, ես հիմար չեմ, որ հավատամ ասածներիդ։ Ես Անահիտին մի քանի անգամ պարզ ասել եմ, որ Եվային եմ սիրում։ Դավիթ, ես քո միամիտ Եվան չեմ, որ հավատամ ասածներիդ։ Փորձում ես արդարությունը վերականգնել, հա։ Ես էլ արդարանալու հավես չունեմ։ Ճիշտ ես ասում, ոչ արդարացի, ոչ խոսա, ոչ էլ մնա այստեղ, քանի ուշ չի, վերկաց ու գնա, գնա Անահիտին ճանապարհի, եթե սիրում ես Եվային։ Այդ անան կարող է շուրջօրյա խանութում աշխատում, որ մինչև հիմա չի եկել։ Այ լավ էլ հասկացար, շուրջօրյա, մտքիցս դրել ես, վերկաց ու գնա, էլ ինչ ես սպասում։ Մամ էլ եմ խնդրում, եթե ինչ-որ բան ես թաքցնում, ավելի լավ կլինի ասես, արի նորից հավատանք իրար։ Տղա ջան, ես ոչինչ էլ չեմ թաքցնում, ինչ կա ասել եմ։ Լավ, մեկա ինչ էլ անես, չեմ հիազդավի քեզնից։ Գնա տղա ջան, ուշա վերկաց ու գնա, բարի գիշեր։ Բարի գիշեր, մամ ջան։ Բարև ձեզ։ Բարև Աննա ջան։ Ասա, դու ես, ես վստահ էի, որ Վահանին չեք գտնելու։ Ուրա թռել, Մոսկվա, դուք սկի Երևանում չեք կարողանում հարցեր լուծել, ուր մնացել է Մոսկվայում։ Չէ, տեղներդ նստեք, վեր ընկեք։ Ոչխարների հավաքածուի այմարդ, երբ կողքս նորմալ մարդ հայտնվելու։ Վահանը փախավ, որովհետև լավ գիտի, թե ինչ է լինում ինձ դավաճանողների հետ։ Իսկ եթե փախավ, ուրեմն ճիշտ էր ասում, ամեն ինչ պատմել ա Դավիթ հենց,
Այդ դեպքում դրանք ինչի չեն գալիս իմ մոտ, հա? Ինչի չեն ուզում հանդիպել հետս, հա? Չլինի դրանք ուզում են վերացնել ինձ։ Չէ, պետք է շատ զգուշ լինել։ Ասա Զարա, ժամանակ չունեմ, կարճ։ Դուք սպանեցիք այդ թինայով, սպանեցիք էլի, վայ։ Չէ, այսօր մի արի։ Կզանգեմ, կասեմ։ Հա, լավ։ Դավիթ, Դավիթ, ինչի մոտս չես գալիս, հա։ Ինչ կա մտքիդ, հա, Դավիթ։ Վաղ առավոտ ջան, կգամ միասին հիվանդանոց կգնանք։ Հուզորով չի տղա ջան, չեմ ուզում։ Չես ուզում բուժվես։ Այդ բուժվող բան չի։ Ով է քեզ այդ հիմարությունը ասել։ Ինչ որ մեկը պիտի ասի, որ հասկանամ։ Հետո դա հիմարություն չի։ Դե կենդանարան ինքներն են որոշել, որ իր մոտ ամբուժելի քաղցկեղա։ Ինչի՞, բուժելի քաղցկեղելա լինում։ Հա, լինում է։ Կան բազմաթիվ մարդիկ, որ սկզբնական շրջանում բուժվել են։ Ինձ մոտ սկզբնական շրջան չի։ Երբանից է սկսվել գլխացավերդ։ Քո վերադարձից հետո։ Դավիթ, դուք երբ եք վերադարձել։ 4 ամիս առաջ։ 4 ամիսը այդքան էլ շատ չի, հաստատ կբուժվի։ Այս աղջիկը որ իրան պրոֆեսորը տեղ չի դնում։ Աղջիկ ջան, դու որտեղ ես սովորում։ Բանասիրականում թե բժշկականում։ Սովորելուց վայրը կապ չունի։ Հետո մի մոռացեք, թե մայրս ինչ հիվանդ է եղել։ Ինչ հիվանդ էր։ Գլխի մորոցք ուներ։ Դե ասա, ինչ է վերջ ասա։ Ասա ինչ եղավ մորդ հետ, ասա թող Դավիթն իմանա։ Մամ, մի րոպե լը, ասա Աննա։ Մայրս մահացավ։ Բայց մենակ այն պատճառով, որ քեզ նման չէր ուզում գնալ հիվանդանոց։ Ուրեմն իմ վերջը պարզ է։ Ինչն է պարզ։ Վերջ դու էր տանտեղի ենթադրություններ անելու։ Մորդ մի վիրավորիր։ Վաղ առավոտյան որոշված է բժշկի մոտ են գնում։ Վերջ, ուզես թե չուզես, հասկացար։ Չէ, հասկացա։ Սրանտ ես, ուզես չուզես։ Առանց ինձ ցանկության ոչ մի տեղ չեն գնա։ Ինչա կատարվում քո հետ, չեմ հասկանում։ Չես ուզում բուժվես։ Չես ուզում ազատվել այդ գլխացավերից։ Չէ, չեմ ուզում։ Չեմ ուզում ու վերջ։ Ես քեզանից բան չեմ հասկանում։ Չի հասկանալու բան չկա։ Չեմ ուզում, պրծանք։ Դե կենդոնարան դեռ իրան մեղավոր ազգում ու չի կարողանում։ Լուսիր, այ աղջիկ ջան, դու ինչու ես խոսում։ Ես ու տղես խոսում ենք, ինչ ես խառնվում մեր խոսակցությանը։ Բարո գործ ունես, վեր կաց ու գնա։ Ինչ ուզում եք ասեք, մեկա ես ձեզանից չեմ նեղանալու։ Ինչ էիր ասում Աննա, ասա։ Վայ, դու ինձ հետ խոսա, տղա ջան, ինչ գործ ունես նրա հետ։ Մա մի ոպես պասիր, ասա Աննա։ Էլ ներվերես չի դիմանում։ Ես գնում եմ, դուք խոսացեք ինչ կան ուզում եք։ Դուք ընդոնարան չի կարողանում ինքն իրան ներել։ Մտածում է, որ աժանի այս տանջանքներին Մարիամի հետ վարվելու համար։ Դու ես խոսել բժշկի հետ։ Հա։ Հավանականություն կա, որ քաղցկեղ կարող է լինի։ Կա, բայց քիչ է։ Ավելի հավանական է, որ բարօրակ կորուցք է։ Մորս ասել ես այդքանը։ Ու ոչ մի անգամ, բայց ինքը իրան ապնդում։ Կյանքս կերան էլի, թե ես աղջիկն ինչ եկավ։ Հայ-հայ, Դավիթս գնում էր։ Եկավ ու ամբողջը խառնեց իրար։ Սրանց դարդից հեսա էլի գլուխս կցավի։ Չթողես նորմալ խմեմ, խմեմ։ Ահ,
Չգիտեմ։ Աննա։ Աննա, դուրս արի։ Էդ ո՞վ է։ Դու ո՞վ ես։ Մոտ արի։ Ինձ ոնարա բարի երեկո։ Բարի երեկո։ Դու Դավիթի ընկերը չես։ Ինչպես էր անունդ։ Արման։ Հա, հիշեցի, Արման։ Բա միչև հիմա մեքենայի մեջ էիր։ Չէ, ես ոտքով եմ եկել, տաքսիով եմ եկել։ Կապ չունի Աննային, եմ ուզում տեսնեմ Աննան տանն է։ Դու խմած ես։ Ես դա էլ կապ չունի, ինձ ոնարա։ Հիմա Աննան տանն է թե չէ։ Ինչ եք ծիծաղում, որ խմած մարդ չեք տեսել, դիկին դոնարը։ Պաստորին դու էլ ես մեր դասարանից։ Հա, Աննան տաննա, թե չէ, ուզում եմ տենա։ Տանը տաննա, բայց որ քեզ էսպես տեսնի, լավ չի լինի։ Վիճակս։ Կներեք, դիկին դոնարը, որ ես վիճակում ձեր տուն եմ եկել։ Բայց Աննայիս պետք է անպայման տեսնեմ։ Աննայիս։ Աննայիդ։ Հա, պաստորեն, ես ճիշտ եմ զգացել, որ դու Աննան հետ չէր քրոջ ու եղբոր պես չեք։ Դո չէ, ինչ քույր ու եղբայր։ Ժամանակին գիտեք, որ խելագարի նման սիրում էինք իրար։ Դրա համար հենց հիմա ես ուզում եմ Աննային տեսնեմ։ Տաննա։ Ուզում ես։ Դե գնալ տես, ինչ ես կանել։ Ես դու են էլ դուրը։ Բայց դիկին դոնարը, ներում եք, որ ես վիճակում եմ եկել ձեր տուն։ Դե արի, ինչ ես երկար բարակ խոսում, արի։ Արի գնանք տեսել ընտեղ ով կա էլ։ Ով կա որ։ Արի կտեսնես։ Բայց ես վիճակում ոչ չէ։ Դե արի այդղա, ինչ ես հարսում, ով կա, ով կա։ Հը, զգուշ։ Գնացի։ Իսկ եթե Մարիամին ասեք, կարող է ինքը համոզի տատիկին։ Իմ մտքով էլ նույն բանը անցավ։ Վաղը Մարիամին կբերեմ, թող խոսի տատիկի հետ, բայց ինչ էլ լինի, մեկը հիվանդանոց եմ տանելու։ Ներս արի, ներս արի, մի ամաչի։ Գարեթ։ Դավիթ ջան, ես դու էլ ստեղ։ Հեսա տեսեք, ես եմ փակ համար, նա։ Հա։ Երբանից են սկսել զանգել։ Մի երկու շաբաթ առաջ, բայց ամենօր չի զանգում։ Բա ինչի՞ ինձ շուտ չէիր ասում։ Որովհետև մտածում էի, որ քեզ հետաքրքիր չի լինի։ Հենց էտա հակառակը, ինձ սենց գաղտնի բաներ շատ են հետաքրքրում։ Հայրդ գիտի։ Հա, պապան գիտի։ Երբ տանն է լինում, հեռախոսից վերցնում է, որ խոսի այդ զանգողի հետ։ Բայց միշտ այս ժամանակա զանգում, երբ ես մենակ եմ։ Վախենում ես, չէ՞, Մարիամ։ Մինչև այսօր շատ էի վախենում, բայց էլ չէ։ Իսկ ինչու, ինչ է փոխվել այսօր։ Որովհետև ես մարդը առաջի անգամ խոսեց։ Իսկ ինչ ասեց։ Բարևեց ու անունս տվեց մի քանի անգամ։ Այսինքն գիտի, թե ում ա զանգում։ Մենակ բարևեց ու անունը տասեց։ Հա։ Այ քեզ հիմար։ Անի, չի կարելի։ Մամա ջան, եթե զանգում ա Մարիամին ու վախացնում ա, ուրեմն ի՞նչ ա, եթե հիմար չի։ Բալես, հնարավոր է, որ այդ մարդը ինչ-որ դժվարանում է խոսել, կամ Մարիամի դասընկերներից է ու ինչ-որ խաղ է խաղում։ Չէ, շատ լավ խոսում էր, համ էլ հնարավոր չի, որ իմ դասընկերներից մեկը լինի։
Իսկ ինչու ես այդքան վստահ? Որովհետև կնոջ ձայն էր։ Կնոջ? Կարող է դու էիր զանգում, մամ։ Ծիծաղելի չի անի։ Ուրեմն Եվան էր եղել, կամ էլ Սիմոնյանը։ Չէ, չէ, ես նրա ձայնը ճանաչում եմ, անծանոթ ձայն էր։ Բորիշով կարող լինի, չգիտեմ։ Մարեմ ջան, իսկ ինչու էլ չես վախենում։ Որ խոսեց հանգստացա, չգիտեմ ոնց բացատրեմ, բայց մի տեսակ հարազատ մարդու ձայն էր։ Հարազատ? Իսկ կարող է։ Ով? Մամատ, Մարիամ։ Մամաս? Հա, կարազատ մաման։ Մամաս։